Բարիօր, ես Աստղիկ Սարգսյանն եմ։ Սպասվող սահմանադրական բարեփոխումներից կզրուցենք Արդարադատության նախարարության, օրենսդրության զարգացման և իրավական հետազոտությունների կենտրոնի տնօրեն Տիգրան Դադունցի հետ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Մինչև պատերազմը արդեն իսկ գոյություն ուներ սահմանադրական բարեփոխումների հանձնաժողով։ Հիմա որոշում եք կայացվում կասեցնել դրա գործունեությունը և ստեղծել նորը, թեկուզ և խորհուրդ։ Ինչու՞։ Իրականում նախկին հանձնաժողովի գործունեությունը փաստացի արդեն իսկ ասացված էր, նաև ելնելով տարբեր հանգամանքներից, այդ թվում նաև պատերազմական իրավիճակից էր, պատերազմից հետո փաստացի չէր գործում։ Եվ այժմ որոշում է կայացվել ստեղծել արդեն նոր մոդելի մարմին, ով պետք է իրականացնի, այսինքն կազմակերպի այս բարեփոխումների գործընթացը։ Խոսքը վերաբերում է սահմանադրական բարեփոխումների խորհրդի մասին։ Ինչը որն է։ Ուրեմն տեսեք, երբ որ համեմատում ենք նախկին հանձնաժողովի հետ, հա, այնտեղ հանձնաժողովում ներգրաված էին թե տարբեր գերատեսչությունների ներկայացուցիչներ, թե հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ և նաև իրավաբան գիտնականներ։ Այսինքն այդ պետական, գերատեսչական, հասարակական, քաղաքական և մասնագիտական տարերը միախառնված էր իրար, և իհարկե հանձնաժողովը նախկին մեծ աշխատանք կատարել է, ուսումնասիրություններ, քննարկումներ, որոշ փաստաթղթեր մշակվել են, սակայն չունեցանք այդ միասնական դիրքորոշում կամ փաստաթուղթը հայեցակարգի կամ նախագծի տեսքով, այդ թվում նաև օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով, որը հնարավոր կլիներ քննարկել։ Եվ շատ դեպքերում դրա պատճառներից մեկ այն էր հանդիսանում, որ բնականաբար մասնագիտական այդ կարծիքը իրավաբան գիտնականների կարող էր բախվել այդ հասարակական, քաղաքական դիրքորոշումների կամ կարծիքի հետ։ Եվ այդ իսկ պատճառով այս փուլում, արդեն երբ փորձեր կատարում վերաիմաստավորել այս գործընթացը, Արդարադատության նախարարությունը որդեգրեց այս մոտեցումը, տարանջատել այդ միջգերատեսչական, հասարակական, քաղաքական մարմինը բուն մասնագիտական մարմնից, հանձնաժողովից, այսինքն ովքեր են լինելու նոր ձևավորվող խորհրդի կազմում։ Նախատեսում եմ, որ կունենանք սահմանադրական բարեփոխումների այդ խորհուրդը, հասարակական, քաղաքական ուղղությունները որոշելու համար բարեփոխումների և հանձնաժողովը, որը մասնագիտական ուրեմն կազմ է ունենալու։ Խորհրդում ներգրաված են լինելու Արդարադատության նախարարը, ուրեմն ներկայացուցիչներ ազգային ժողովից, ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովի նախագահ, յուրաքանչյուր խմբակցությունից մեկական ներկայացուցիչ, մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչով նախկին հանձնաժողովի նախագահներ, մարդու իրավունքների պաշտպանը, ներկայացուցիչ բարձրագույն դատական խորհրդի կազմից, հասարակական կազմակերպությունների և արտախորհրդարանական ուժերի ներկայացուցիչներ և կարող են նաև Արդարադատության նախարարի ներկայացմամբ ներգրավել միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Իսկ արդեն հանձնաժողովը, որը մասնագիտական այդ միավորումն է լինելու, նախատեսվում է, որ պետք է այն բաղկացած լինի 5 գիտնականներից, որպես կանոն սահմանված է, որ դրանք իրավաբան գիտնականներ պետք է լինեն, սակայն սահմանադրագետներ են լինելու։ Տեսեք, այդ 5-ից 2-ը կարող են լինել նաև այլ մասնագետներ, այլ ոլորտի, օրինակ քաղաքագետ կամ այլ ոլորտի մասնագետ խորհրդի որոշմամբ իհարկե, բայց ընդհանուր մոտեցումն այն է եղել, որ կլինեն 5 իրավաբան գիտնականներ և այդ մասով որևէ հստակ չափանիշ չկա, որ ոլորտի մասնագետներ, քանի որ սահմանադրությունը ինչքան էր, որ սահմանադրագետները բնականաբար ավելի մեծ ներդրում կարող են ունենալ, այն առնչվում է իրավունքի տարբեր ոլորտների։ Շատ լավ։ Տեսեք, որոշ իրավաբաններ գտնում են, որ մեր սահմանադրության մեջ կարկատանները շատ են առանձնացել, որ պետք է ոչ թե այսպես կոչված կարկատանները կամ բարեփոխումները, ինչպես դուք եք ասում, ավելացնել, այլ պետք է պարզապես հին սահմանադրությունը դնել մի կողմ և գրել բոլորովին նորը։ Իրավաբանների մի այլ սեգմենտ կարծում է, որ ընդհակառակը սահմանադրությունը ամենևին որևէ փոփոխության կարիք չունի։ Ճիշտը որն է։ Տեսեք, հենց այդ հարցի պատասխանը մեզ պետք է տա սահմանադրական բարեփոխումների խորհուրդը, դա կարող է լինել հենց նրա օրակարգային հարցերից մեկը, որովհետև իհարկե կարող է յուրաքանչյուրը իր կարծիքը արտահայտել այս կամ այն կերպ կամ այս կամ այն խորհրդությամբ ուսումնասիրելով կամ որևէ կերպ ծանոթ լինելով սահմանադրությանը, սակայն խորհուրդը փորձելու է կոնսենսուսի բերել այս երկատված իրավաբանական համակարգը։ Հենց խորհրդի գործունեության նպատակներից մեկը լինելու է նաև
ուրեմն նման քննարկումների արդյունքում որևէ գաղափար գեներացնել։ Տեսեք, այս գործընթացի կարևոր տարերից մեկը լինելու է մասնագիտական և հանրային քննարկումների իրականացումը հանձնաժողովի միջոցով, այսինքն նույն այդ հարցը արդյոք ունենալ նոր սահմանադրություն, նոր սկզբունքներով, թե հնի վրա փոփոխություններ իրականացնել, այս հարցը կարող է դրվել հանձնաժողովի առջև խորհրդի կողմից և հանձնաժողովին պատվիրակել, խնդրելու նրան իրականացնելու լուրջ հետազոտություն, կարիքի գնահատումներ, ուսումնասիրություններ և հասկանալու իրականում մեզ որ տարբերակն է նախընտրել։ Եվ այս մոտեցումը կարող է ցանկացած հարցի դեպքում աշխատել։ Եվս մի մտահոգություն, պետության կառավարման ձևը կարող է լինել թեկուզ և միապետական, բայց միևնույն ժամանակ լինել ժողովրդավար, և կարող է լինել ընդհակառակը, պետության կառավարման ձևը լինի խորհրդարանական, բայց ավտորիտար։ Կառավարման ձևը իրականում էական է, թե կարևորը բովանդակությունն է։ Կառավարման ձևի հետ կապված քննարկումները արդեն երկար ժամանակ է գնում են, և Արդարադատության նախարարությունը նաև ամիսներ առաջ, երբ մեկնարկեց այս գործընթացը, սկսեց քննարկումներ իրականացնել հասարակական կազմակերպությունների, քաղաքական կուսակցությունների, հայտնի իրավաբանների, գիտնականների հետ, և քննարկման օրակարգում էր դրված նաև այդ հարցերից մեկ, արդյոք փոխել կառավարման ձևը թե ոչ, և որ ձևը ընտրել։ Եվ կարծիքները այստեղ տարբեր էին, կախված թե իրենց մասնագիտական շրջանակներից, ոլորտից կամ ներկայացուցիչների գործունեության ոլորտից տարբեր կարծիքներ են, օրինակ մի մասը գտնում է, որ պետք է թողնել, որ խորհրդարանական կառավարման ձևը իրեն ի վերջո իրացնի, ցույց տա բոլոր կողմերը, այո, քանի որ նոր է ձևավորվել կամ գործունեության ընթացքում եղել են մի շարք խոչընդոտներ, և որոշները կարծում են, որ իրեն այն արդեն իսկ սպառել է, և դա դրսևորվել է տարբեր իրավիճակներում։ Պատերազմը լավ, այսպես ասած, փորձադաշտ էր, որպեսզի խորհրդարանական համակարգը փորձարկվի։ Այն ինչ ցույց տվեց պատերազմը։ Խորհրդարանական կառավարման կարգը արդարացրեց իրեն, թե ոչ։ Արդարացնել, չարդարացնելու մասին կարծում եմ հիմա տեղին չլինի գնահատականներ տալ, որովհետև դա նաև ինչ-որ կանխակալ վերաբերմունք կարող է ստեղծել այս պրոցեսի նկատմամբ, որովհետև այս պրոցեսի արդյունքում նաև պետք է որոշակի և քաղաքական և մասնագիտական գնահատականներ տրվեն, ի վերջո մենք ուզում ենք գնալ այդ փոփոխության, թե ոչ, սակայն որոշ դրսևորումներ իհարկե եղան, որոնք նաև գալիս էին գործող սահմանադրությունից, երբ որոշակի հակադրություններ օրինակ տեղի ունեցան պաշտպանության նախարարության կամ զինված ուժերի միջև, և իսկեն որոշակի իրավիճակներ կան, երբ սահմանադրությունը հարցերի պատասխան չի տալիս, այլ իրավիճակում միգուցե դա այլ կերպ որոշվեր այդ պահին, սակայն սահմանադրական կամ իրավական ճանապարհով այդ հարցի պատասխանը փնտրելիս առաջանում էր փակուղի, և այս փակուղիները նույնպես պետք է քննարկման, կարծում եմ, պետք է քննարկման առարկա դառնան հենց խորհրդի և հանձնաժողովի կողմից։ Վարչապետ Փաշինյանը ասել է, որ կիսանախագահական տարբերակը պիտի լինի առնվազն հնարավոր տարբերակներից մեկը, որ պիտի քննարկվեն։ Մինչև 2015 թվականը մենք արդեն ունեցել ենք կիսանախագահական կառավարման կարգ, հետո այն փոխվեց, եթե փոխվեց, ենթադրվում է, որ չարդարացրեց իրեն, իսկ եթե չարդարացրեց իրեն, ապա այդ դեպքում ինչու վերադառնալ կրկին հնին։ Տեսեք, տարբեր գնահատականներ են եղել 2015 թվականի սահմանադրական փոփոխությունների նպատակահարմարության կամ անհրաժեշտության վերաբերյալ, կարծում եմ այդ դաշտ մտնել պետք չէ, քանի որ բոլորս էլ նաև լսել ենք այդ քննարկումների տարբեր կողմերը, ինչ նպատակներով է, արդյոք այն իրականում ծառայել է իր նպատակին թե ոչ։ Հիմա այլ իրականություն ունենք, 2015 թվականից մինչ այսօր, այս 6 տարվա ընթացքում շատ բան է փոխվել, հասարակական քաղաքական կյանք շատ բան է տեսել, և միգուցե հիմա դժվար կլինի ասել, եթե այն ժամանակ որոշվեր այսպես, գնալ օրինակ թողնել կիսանախագահականը կամ չգնալ խորհրդարանական կառավարման ձևի, ինչ արդյունք կունենայինք։ Մենք կարծում ենք պետք է ներկայ իրավիճակով շարժվենք, և թե նաև անցյալը հաշվի առնելով այդ մասնագիտական ու հասարակական քաղաքական գնահատականը ի վերջո տրվի նաև մեր ապագայի տեսանկյունից։ Եվ նաև կարևոր է, որ այս գործընթացում հանրությունը մասնակից լինի, այ նույն 2015 թվականին, որ տեղի ունեցան փոփոխություններ, այժմ էլ շրջանակները, որոշ շրջանակները իհարկե քննադատում են այդ գործընթացային տեսանկյունից, որ հանրությունը բավարար չափով մասնակից չի դարձվել, և գիտակցված չի գնացել այդ հանրակրվեին, և իրականում չիմանալով ինչի համար է քվեարկում այո կամ ինչպես կարող էր իրականում քվեարկել։ Սակայն այս դեպքում գործընթացի ճիշտ կազմակերպման տեսանկյունից պետք է հանրությանը հենց սկզբից ներգրավել, այսինքն յուրաքանչյուր
փոփոխություն սահմանադրության յուրաքանչյուր գլխի, յուրաքանչյուր հոդվացի, յուրաքանչյուր կետի ներքո պետք է հրամցվի եւ բացատրվի հանրությանը, այլ ինչու է դա արվում, որն է դրա իրական նպատակը, թե հասարակական քաղաքական նպատակը, թե նաեւ ի վերջո ինչ է դա փոխելու հանրության կյանքում եւ օբյեկտիվ անհրաժեշտությունը ցույց տրվի, որպեսզի հետագայում չլինենք նույն իրավիճակում, չհայտնվենք, երբ հնչում են քննադատություններ նաև հանրության կողմից, որ իրենց իրականություն ճիշտ չի ներկայացվել։ Իսկ ինչպես եք մտադիր, ինչ գործիքով, ինչ մեխանիզմով եք մտադիր հանրությանը ներառել քննարկումներում և երբ արդեն հաստատվի փոփոխությունների փաթեթը կամ նոր սահմանադրությունը, չգիտենք ինչ է սպասվում, ամենայն հավանականությամբ հավանաբար փոփոխությունների փաթեթը հանրաքվե նույնպես սպասվում է։ Տեսեք, հենց հանձնաժողովի, խորհրդի և հանձնաժողովի այդ տարանջատման գաղափարը միտված է դրան, որպեսզի այդ լայն, այդ մեծ մարմինը, հասարակական, քաղաքական, ինքը բնականաբար ռեսուրսատար է նման լայն մարմնի կողմից նման ակտիվ գործունեություն իրականացնել, որովհետև ենթադրվում է, որ նման լայն մարմինը պետք է ուղղորդումներ իրականացնի, հա՞, իսկ բուն աշխատանքը արդեն իրականացնի այդ մասնագիտական հանձնաժողովը իր քարտուղարության աջակցող անձնակազմի միջոցով։ Եվ այստեղ հենց այդ հանրային քննարկումների կոմպոնենտը շատ հնարավոր է իրականացնել, հանձնաժողովը իր մասնագիտական այդ ներուժի միջոցով, նաև սպասարկող օգնող անձնակազմի, օժանդակ անձնակազմի միջոցով իրականացնի այդ քննարկումները։ Այժմ իհարկե նախնական որոշակի աշխատանքներ տարվում են հետագայում բնականաբար խորհրդի քննարկման ներկայացնելու համար, թե ինչ մեթոդաբանությամբ պետք է իրականացվեն այդ քննարկումները, ինչ այդ հաղորդակցման, ինչ ռազմավարություն պետք է ընդունել, հա, ինչ մեթոդներով, որ փուլում, օրինակ սկսած հենց մշակման փուլից, օրինակ յուրաքանչյուր նման գաղափար մշակելու դեպքում, օրինակ ենթադրենք քննարկում են կառավարման ձևի փոփոխությունը, հա, եթե արդեն իսկ կան նախնական մտքեր, այդ փուլում արդեն իսկ իրականացվի կարիքների գնահատում, հետագայում երբ որ արդեն ձևավորվի մոտեցում, որ ճանապարհով ենք գնում, եւս քննարկումների շարք իրականացվի եւ վերջում արդեն երբ որ ունենանք հայեցակարգ, հայեցակարգը դրվի քննարկման եւ այդպես շարունակ, ու մեթոդները կարող են տարբեր լինել, նույն հանրային քննարկումների, այսինքն առերես քննարկումների միջոցով, օնլայն հարցումների, առցանց հարցումների միջոցով տարբեր մեթոդներ կան, եւ այս հարցում նաեւ մեծ կաջակցեն միջազգային տարբեր գործընկերներ, ովքեր տարբեր երկրներում կազմակերպել են սահմանադրական գործընթացներ։ Եվ քննարկումների բնականաբար արդյունքը կլինի այն, որ հանրությանը կմատուցվի փաստաթուղթ նախագիծ, որին ինքը հնարավորինս ծանոթ է, եւ այսինքն փակ աչքերով չի գնում հարցը։ Եթե հանրություն ասած ոչ, այդ դեպքում չի ընդունվելու։ Այստեղ կախված է նրանից, թե ինչպիսի փոփոխություններ կլինեն։ Սահմանադրությունը թույլ է տալիս իրականացնել փոփոխություններ, որոնք կարող են ընդունվել ազգային ժողովի կողմից, եւ փոփոխություններ, որոնք միայն հարակվեով կարող են ընդունվել, օրինակ դատական համակարգին, կառավարման ձևին վերաբերող փոփոխությունների դեպքում բնականաբար պետք է գնալ հանրակրկիտ ճանապարհ։ Ընդդիմությունը ասում է, որ ուզում եք կառուցել ավտորիտար պետություն, ուզում եք սահմանադրությունից դուրս բերել զսպումների եւ հակակշիռները, եւ դա է պատճառը, որ որոշել եք գնալ փոփոխությունների սահմանադրական բարեփոխումների, այսպես ասած, այդպես է թե ոչ։ Բոլոր այն քննարկումները, որ այս վերջին ամիսներին տեղի են ունեցել եւ վստահ եմ նաեւ խորհրդի եւ հանձնաժողովի կազմում տեղի կունենան, միշտ դրվել է այն կետն է նաև առաջ քաշվել, որ անկախ ամեն ինչից մենք կգնանք, պետությունը կգնա խորհրդանական ներողություն կառավարման ձևի փոփոխության, թե ոչ հանրություն դա կընդունի, թե ոչ, հակակշիռների եւ զսպման մեխանիզմերի արդյունավետության բարձրացումը կարևոր խնդիր է։ Դրա մասին նաև նախորդ հանձնաժողովը մի բան էլ բարձրացնելու եք արդյունավետությունը, ոչ միայն դուրս չեք բերելու, հա՞։ Բնականաբար հետադարձի ճանապարհ չպետք է լինի, որովհետև յուրաքանչյուր նոր գործընթաց գնում է դեպի լավացման։ Կարող եք ամրագրել, որ նոր սահմանադրությունը այսպես թե այնպես լինելու է մեկ քայլ առաջ ժողովրդավարացման պրոցեսում։ Այսպես թե այնպես, որովհետև հենց սկսած պրոցեսից, որ կազմակերպում է այդ գործընթացի համար, արդեն իսկ նման քայլը նախքին բոլոր փորձերի համատ։ Շատ լավ։ Ասում են էլի մի բան, որ համակարգի արդյունավետությունը աշխատեցնողից է, որ ձախողումները, ենթադրենք դատական համակարգի ձախողումները, բաց թողումները, պարզապես փորձում եք, այսպես ասած, գցել սահմանադրության վրա։ Այդպես է, թե ոչ։ Նկատում երևի հարցը վերաբերում է նրան, որ միգուցե լավ գրված սահմանադրությունը ունի, բայց պրակտիկան վատը լինի։ Դա էլ իհարկե կարծիք է, բայց երբ որ
հարություններ կարող է դա համատել մի շարք ոլորտներում, երբ նույն սահմանադրությունն է, նույն գրեթե նույն օրենսդրությունը շատ դեպքերում, և կարող են համատել մի քանի տարի առաջ ինչ պրոցեսներ են տեղի ունեցել և այժմ ինչ պրոցեսներ են տեղի ունենում, այդ համատությունը կարող է հստակ արվել, նույնը նաև կարող ենք վստահասել հետագա բարեփոխումների դեպքում։ Նոր բարեփոխված սահմանադրությունը վեթինգի հնարավորություն տալու է, ի վերջո արդեն տարիներ շարունակ խոսում է վեթինգի մասին, հնչում է քննադատություն, որ վեթինգը իրականացում է միայն տեղ-տեղ, այլ ոչ ամբողջական դատաիրավական համակարգի վեթինգ, նախորդ արդարադատության նախարարն ասել էր, որ սահմանադրությունը այդ վեթինգի իրականացման հնարավորություն թույլ չի տալիս։ Նոր սահմանադրությունը թույլ տալու է վեթինգ, նման բան կա օրակարգում, թե ոչ։ Վստահ եմ, որ այս հարցը ևս կներառվի օրակարգում, որովհետև բավականին լայն քննարկված և այդ հարցի քննարկման կարիքը երկար ժամանակ զգացնել է տվել, և վերջերս էլ նաև արդարադատության նախարարությունը կազմակերպել էր մասնագիտական այսպես քննարկում, նաև տարբեր աշխատանքային խմբերի միջոցով, և կարծում եմ նաև հանրությունը տեղյակ է այն արդյունքների մասին այդ քննարկման, որը դրվել էր նաև արդարադատության նախարարության պաշտոնական կայքում, որ կան տարբեր ճանապարհներ այդ գործընթացի իրականացման, մեկը սահմանադրական բարեփոխումներով ավելի լայն և խորը գործընթաց, և մյուսը առանց այդ փոփոխությունների, այդ մի քանի եղանակները հրամցվել են հանրությանը, և երկրորդ եղանակով նախարարությունը արդեն իսկ որոշակի գործունեություն գործընթացներ իրականացնում է, ավելի շարունակում է նախկինում որդեգրված գործընթացները ավելի կատարելագործելով, իսկ առաջին կտորը, որը պետք է իրականացվի կամ կարող է իրականացվել միայն սահմանադրական բարեփոխումներով, բնականաբար դա պետք է քննարկման առարկա դառնա, խոսքը վերաբերում է ավելի համընդհանուր այդ արդյունավետ գործիքների ներդրման։ Չեք բացառում, որ նման գործիքներ կլինեն նոր սահմանադրության մեջ, որոնք թույլ կտան վեթինգ իրականացնել։ Բնականաբար, տեսեք, մինչև հարցին պատասխանելը, թե ինչ դրույթներ կներառվեն սահմանադրությունում, դա պետք է մի քանի փուլ անցնի։ Բնականաբար հանձնան ժողովը մասնագիտական քննարկի ներկայացնի, խորհրդին, խորհուրդը դա հաստատի, ներառի հայեցակարգում, կառավարությունը դա ընդունի, հետագայում հարակվի։ Նշեցի, որ նախնական քննարկումներից մեկը հենց դա էր, որ վեթինգի իրականացման գործընթաց հնարավորություններ ներգնահատվել, և մատնանշվել էր, որ ավելի լավ ընթացակարգերի միջոցով կարող է դա իրականացվել հենց սահմանադրական բարեփոխումների ընթացքում, և չեմ կարծում, որ այդքան ուսումնասիրված և կարևոր հարցը դուրս կմնա օրակարգից։ Շատ է խոսվում նաև այն մասին, որ հանրության վստահությունը դատական համակարգի հանդեպ ցածր է։ Այն նոր սահմանադրությունը օգնելու է կամ սահմանադրական բարեփոխումները օգնելու են բարձրացնելու հանրային վստահությունը դատական համակարգի հանդեպ։ Դե, հանրային վստահությունը բարձրացնելու կոմպոնենտներից մեկը հենց այդ վեթինգի գործընթացների կիրառումն է, որի մասին խոսեցինք, մյուսը, որ ամենակարևորներից է, դա արդյունավետությունը բարձրացնել է արդարադատության, հա, գործի քննության ժամկետներ կամ իրավունքների առավել ծառայություն, բնականաբար իրավունքների առավել սեմ պաշտպանություն և այլն, և այս առումով դեռ նախկին չգործող հանձնան ժողովի կողմից նաև քննարկման առարկա է հանդիսացել այդ գերագույն դատական ացիաների միավորման գաղափարը, որի հիմնավորումներից կամ ակնկալվող արդյունքներից մեկը հենց այդ հանրության վստահությունը բարձրացնելն է դատական համակարգի նկատմամբ։ Շատ հնարավոր է նաև, որ այս գործընթացում նոր ևս այս հարցը բարձրացվի օրակարգ, որովհետև նախկին քննարկումներում, որ արդարադատության նախարարությունը իրականացրել էր, այդ հարցը դրվել էր նախնական մասնագիտական կարծիքի հասկանալու համար կողմ և դեմ ձայները, և իրականում այստեղ էլ միանշանակ դիրքորոշում չկա, որոշակի շրջանակներ կողմ են միավորելու որոշակի ացիաներ, օրինակ վճռաբեկ կամ վերաքնիչ ացիաները կամ վճռաբեկ և սահմանադրական դատարանները, իսկ կան նաև շրջանակներ, որոնք գտնում են, որ դրանք կայացած ինստիտուտները և չպետք է դրա այդ հիերարխիան փոփոխել, այլ պետք է զուտ ներքին արդյունավետությունը բարձրացնել յուրաքանչյուր ացիանը։ Հիմնի ու զինանշանի փոփոխություն ակնկալվում է։ Այս պահին նման քննարկումների ծանոթ չեմ, որ նման հարց բարձրացված լինի, կրկին խորհուրդ լինելու է բազմատար, ներկայացված են տարբեր ներկայացուցիչներ, և միգուցե ինչ-որ մեկը դա կրկին բերի օրակարգ։ Տեսեք, դուք նշեցիք, որ խորհուրդը բազմատար է լինելու, մենք գիտենք, որ ներգրաված են լինելու արդարադատության նախարարը, Հայաստանի ներկայացուցիչը Միեդում, հասարակական գործիչներ, քաղհասարակության անդամներ, արտախորհրդարանական ուժեր, խորհրդարանական ուժերից ներկայացուցիչներ, շատ խայտաբղետ, այսպես ասած, խորհուրդ է ստացվում, ում խոսքն է լինելու
վճռորոշը, եզրափակիչը, եթե հասկանալի է ի սկզբանե, որ շատ տարբեր կարծիքներ են հնչելու։ Ամբողջ այս պրոցեսի հիմքում դեմոկրատական ժողովրդավարական սկզբունքներն են, որը նաև դրված է հենց խորհրդի որոշումների կայացման գործընթացում։ Այսինքն ձայների մեծամասնությամբ։ Այս պահին դեռևս որոշ դրամաշակման փուլում են գտնվում խորհրդի գործունեության կարգը, որը պետք է հաստատվի հետո վարչապետի կողմից, եւ այնտեղ ըստ նախնական այս պահին գործող խմբագրության այդ կարևորագույն փաստաթղթերը, հայցակարգը եւ փոփոխությունների նախագիծը պետք է ընդունվեն կոնսենսուսի միջոցով, եթե դա հնարավոր չէ, ապա գոնե ձայների որակյալ մեծամասնությամբ, այսինքն միևնույն է, հանձն ժողովը որպես կոլեգիալ մարմին յուրաքանչյուր հարց դնելու է քվեարկության։ Ինչ այլ էական բարեփոխումներ են լինելու օրակարգում։ Իրականում կրկին եմ ուզում շեշտել, որ հենց այս գործընթացի իմաստը այն է, որպեսի օրակարգային հարցեր բերվեն, այնպիսի հարցեր, որոնց կարիքը հանրությունը զգում է, որոնք թե գիտականորեն, թե նաև հասարակական քաղաքական առումով հիմնավորված են, որի կարիքը մեր հանրությունը զգում է, եւ քաղաքական ու մասնագիտական շրջանակները դրանք կարողանում են հիմնավորել։ Այսինքն Եթե մասնավորեցնենք, նույն խորհրդարանական կառավարման ձևի փոփոխություն, դատական ակցիաների միավորում, որոշակի բացերի ուղում եւ այլն։ Բայց որպեսի մենք չսահմանափակ նաեւ հարության այս փուլից չկանխորոշենք, չտանենք անճանապարհով, որ միայն այս հարցերն են քննարկվելու, ապա ճիշտ կլինի սպասել խորհրդի եւ հանձն ժողովի ձեւավորմանը, որոշակի ժամանակ տալ նրանց, որպեսի նրանք այս բոլոր քննարկումների եւ ուսումնասիրությունների արդյունքում ի վերջո վեր հանեն այն հիմնական կետերը, որ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն եւ մեր բնակչությունը որպես հանրություն իրոք հետաքրքրում են եւ պետք են աս փուլում։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Իմ հյուրը Արդարադատության նախարարության օրենսդրության զարգացման եւ իրավական հետազոտությունների կենտրոնի տնօրեն Տիգրան Դատունցն էր։ Կհանդիպենք։